Գիտեք, ես կցանկանայի, որպեսզի միջև այդ հարցին պատասխանելը մի որոշակի առումով մեկնաբանություն տանք, ես չէի ուզենա, որ տարանջատում անենք, թե այս կամ այն զինծառայողը զոհված զինծառայողը Արցախից է, Սյունիքից է, Շիրակից է, թե որ այլ հայկական տարածքից է. Իհարկե, այն ժամանակ ես անդրադարձա, որոշակի ժամանակ առաջ հրապարակային հայտարարությամբ անդրադարձա այդ հարցին, որովհետև, գիտեք, շատ շահարկումներ էր գնում եւ շատ վատ այսպես ասած տենդենսներ կային, դրա համար անհրաժեշտ էր այդ թեման մեկընդմիշտ փակել եւ ընդհանրապես չանդրադառնալ այդ հարցին, չէի ցանկանա, որպեսզի այս տարանջատումը գնա, եւ եթե ճիշտ եք համարում, ես կարող եմ տվյալ թիվը ներկայացնել, բայց սրանով կխնդրեի, որպեսզի այլևս այդ տարանջատումը չկատարենք, հա, թե զինծառայող Արցախից է, թե չէ, ընդհանուր զոհված զինծառայողների եւ քաղաքացիական զոհված անձանց թիվը, ուրեմն 742 զոհված զինծառայողի մասին է խոսքը եւ 80 քաղաքացիական անձի մասին է, զոհվածների մասին, անհայտ կորած անձանց, որոնց վերաբերյալ միջև այսօր որևէ տվյալ չկա, 45 զինծառայող ունենք եւ 20 քաղաքացիական անձ։